Իրավական շաբաթ։ Նոր փոփոխություններ փոխնակ մայրերի ինստիտուտում սահմանվել են իրավունքների պաշտպանության հավելյալ երաշխիքներ, ինչպես կարգավորել ոչ կանոնավոր ուղևորող փոխադրումների դաշտը։ Հոկտեմբերի 13-ին նախագահ Սերժ Սարգսյանը ստորագրեց մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարված փոփոխությունները։ Մասնագետները նշում են, որ այսպիսով նոր երաշխիքներ են ստեղծվում թե նորածինների, թե փոխնակ մայրերի իրավունքների պաշտպանության համար։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Պրոֆեսոր Գեորգի Օկոևը մեծ զրույցում պատմում է, որ շուրջ 5 տարի պայքարել է, որպեսզի փոխնակ մայրության ինստիտուտին վերաբերող իրավակարգավորումներում փոփոխություններ արվեն, որոնք ի վերջո արվեցին։ Չկար որևէ մի հստակ որոշում, որպեսզի ֆիքսվեր, որ այդ երեխան իրոք փոխնակ մոր երեխան չի։ Կարևոր հանգամանքը նա է, որ փոխնակ մայրը ոչ մի ժառանգական կապ չպետք է ունենա այդ երեխայի հետ։ Փոխնակ մայրը ուղղակի հնարավորություն է տալիս սաղմին պահելու դարձնել նորացին, որ ինքը ծնդաբեր է։ Առաջ մենք կարող ենք արհեստական պայմաններում, ինկուբատորի պայմաններում պահել 2-3 օր, հետո մի քիչ գիտությունը գնաց առաջ, մինչև 5 օր կարելի է պահել, բայց 5 օրից 6 օրից ավել անհնարին է պահել, չկա որևէ միջավայր, որի մեջ սաղմը կապրի, նա մահանում է, և ստիպված պետք է լինի կնոջ արգանդը, որը կարողանա այդ հղիությունը պահել, այդ սաղմին պահել, հասցնել միջև նորացին։ Թեև փոխնակ մայրերի և կենսաբանական ծնողների միջև կնքվում են նոտարով վավերացված պայմանագրեր պարտավորությունների և իրավունքների վերաբերյալ, սակայն դա չի կարող բացառել, որ խնդիրներ չեն առաջանա։ Օրինակ, փոխնակ մայրը պարտավորվում է խուսափել հղի անալուց նախատեսվող բժշկական գործընթացների ժամանակ։ Բայց մի բան պայմանագիր, մի բան մարդկանց պարտաճանանչ լինել այդ պայմանագրում։ Այն օրերին, երբ որ մենք սաղմը տեղադրում ենք, հա, եթե այդ օրերից 1-2 օր առաջ, 3 օր առաջ կինը ունեցավ հարաբերություն, ինքը կարող է հղիանալ, եւ մենք ոչ մի ոչ չունենք բժշկությունը, այսօրվա օրով 2-3 օրվա բեղնավորված սաղմը չունի հնարավորություն օրգանիզմում ախտորոշել, եւ ստացում է, որ այդ կինը պայմանագիրը խախտում է։ Այսպիսով ԴՆԹ հետազոտությունը կարևոր է պարզելու համար, թե արդյոք փոխնակ մայրը գենետիկական կապ ունի երեխայի հետ։ Եթե պարզվում է, որ նա է երեխայի մայրը, ապա հետևությունն այն է, որ փաստորեն վաճառում կամ պարզապես այլանձանց է անձնում իր երեխային, ինչը կարող է նույնիսկ հանցագործություն դիտվել։ Մյուս կողմից պետք է պարզել երեխայի գենետիկական կապը կենսաբանական ծնողների հետ։ Ծնողներից 2-ից 1-ը կարող է օգտվել կամ դոնորական ձվաբջիջով, կամ դոնորական սերմով, բայց քանի որ իրանք օրինական ամուսնության մեջ են, ապա երեխան, ծնված երեխան կլինի իրանց զույգի երեխան։ Օրինակ չի թույլ տալի, որ, եւ դա ճիշտ է, օրինակ չի թույլ տալի, որ եւ երկու կողմանի դոնորություն լինի, այսինքն ստացվում է երեխան ոչ իրանն է, ոչ ամուսնունը, ոչ կնոջը։ Փաստաբան Սյուզաննա Սողոմոնյանը նշում է, օրենքով սահմանվում է, որ փոխնակ մայր կարող է լինել նախկինում առնվազն 1 անգամ ծննդաբերած 20-ից 35 տարեկան առողջ կինը, սակայն ևս մեկ կարևոր պայման է ներառվել։ Փոխնակ մայր չի կարող լինել այն կինը, ով 2 անգամից ավել արդեն եղել է փոխնակ մայր։ Այս տեսանկյունից բավականին խնդրահարույց էր, հա, նախկինում առկա օրենսդրական բաց թողումը, որովհետև ռիսկ կար, որ սա կարող էր արդեն դառնալ որպես բիզնես ծառայություն, հա, նույն այդ ինստիտուտը օգտագործեին բիզնեսի նպատակով։ Փաստաբանը նշում է նաև, որ նոր կարգավորումները որոշակիորեն սահմանափակվել են փոխնակ մոր ծառայություններից օգտվելու իրավունք ունեցողների շրջանակը։ Նոր իրավակարգավորումներով նաև հետաքրքիր լուծում է տրվել օտարերկրացիների կողմից փոխնակ մոր ծառայություններից օգտվելու կարգավորումներին, մասնավորապես օտարերկրացիները չեն կարող, եթե չեն գտնվում սահմանված կարգով ամուսնության մեջ և անկախ այն հանգամանքից բնակվում են, թե գտնվում են Հայաստանում, չեն կարող օգտվել փոխնակ մոր ծառայություններից, և սա լրացուցիչ երաշխիքներ է ստեղծում, ինչպես փոխնակ մայրերի իրավունքների պաշտպանությունների տեսանկյունից, այնպես էլ երեխաների։
Ոչ կանոնավոր ուղևորափոխադրումների ոլորտում առկա խնդիրները հերթական անգամ թեժ քննարկման առարկա դարձան նոյեմբերի 3-ին տեղի ունեցած Չարաբաստիկ վթարի արդյունքում։ Թե կառավարության անդամները, թե ոլորտի մյուս մասնակիցները վստահ են, համակարգում խնդիրները շատ են։ Ինչպես անել, որ ուղևորափոխադրումների ոլորտը կարգավորվի, ի վերջո ամեն մի թերացում ուղղակիորեն ազդում է մարդու կյանքի վրա։ Բարձրաձայնված խնդիրների վերաբերյալ Գևորգ Թոսունյանը զրուցել է մասնակիցների հետ։ Մամասնե ռեպորտաժում 2015 թվականի նոյեմբերի 3-ին Ռուսաստանի Տուլայի մարզում վթարի է ընթարկվում Մոսկվա-Երևան ավտոբուսը 8:35 վիրավոր 2016 թվականի հոկտեմբերի 14-ին Հյուսիսային Օսեթիայում Բեռնատարին է բախվում Հայաստան եկող ավտոբուսը 5:27 վիրավոր Ոչ կանոնավոր ուղևորափոխադրումների ոլորտի խնդիրներն ամեն տարի իրենց մասին հիշեցնել են տալիս դժբախտ դեպքերի գրանցման հետևանքով Փաստաբան Դավիթ Հունանյանն ասում է որ պետությունն այս ոլորտը գրեթե չի վերահսկում ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքից գալի մասը վերաբերում է կանոնավոր ուղևորափոխադրումներին։ Ոչ կանոնավորի դեպքում ստացվում է, քանի որ երթուղին ինքն է որոշում փոխադրողը, այլ նրան չի տրվում որևիցե սպասարկելու իրավունք, որ հետագայում նա վախենա, որ այդ սպասարկելու իրավունքից կզրկվի։ Օրինակի համար, եթե ինչ-որ վթար տեղի ունենա, որը պայմանավորված լինի ոչ հետևողական վերաբերմունքով, ոչ բարեխիղճ վերաբերմունքով, սեփական ծառայությանը, հա, մատուցվող սեփական աշխատանքին, չկա որևիցե հիմա մեխանիզմ, որ ասենք, որ այ օրինակ այս վարորդը, այս փոխադրողը կզրկվի իրավունքից, ոչ կանոնավոր փոխադրում իրագործելու։ Այնպիսի մեխանիզմ ես նկատում եմ, որը որ արկա է կանոնավոր փոխադրման դեպքում։ Հարկավոր է ուսումնասիրել վթարների վիճակագրությունը եւ հասկանալ դրանց պատճառները։ Սա խնդրի լուծման առաջին փուլը պետք է լինի, նշում է Իրազեկ եւ Պաշտպանված Սպառող հասարակական կազմակերպության ղեկավար Բաբկեն Պիպոյանը։ Հաջորդ քայլով նա առաջարկում է խստացումներ մցնել։ Այսինքն պետք է ունենալ մեխանիզմ, որ արագության գերազանցումը, եթե ուղղակի ավտոմոբիլային տրանսպորտի համար կարգավորվում է, հա, մի ակտով վարչական պատասխանատվությամբ, ապա ուրեմն ավտոբուսների, միկրոավտոբուսների եւ հատկապես ուղևորափոխադրում իրականացնող շարժական միջոցի համար այլ պատասխանատվություն։ Մեկ խստացում, բջջային հեռախոսի օգտագործում, երկու խստացում եւ ամենակարևորը, եթե պարզվեց, որ շարժակազմը տեղափոխողը գերազանցել արագություն, ստեղ արդեն ոչ թե լիցենզավոր մրցույթի անցկացումից ամեն ինչը պետք է վերանայել։ Նախորդ տարի Տուլայի վթարից հետո կառավարությունը մշակեց ու ազգային ժողովին ներկայացրեց փոփոխությունների փաթեթ, որը մեկ տարվա ընթացքում միայն առաջին ընթերցում է անցել խորհրդարանում։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության տրանսպորտի վարչության պետի տեղակալ Դավիթ Մելքոնյանը փոխանցում է, որ նախագծով ներդրվել են վերահսկողության մեխանիզմները։ Մեխանիզմները դա առանց այդ խմբի ուղևորների փոխանցումը եւ պետք է իրականացնել մանկեր, այսինքն օրենքում առանց այդ խմբի ուղևորների փոխադրման ներկայացվող պահանջները ուղևորների անվանացուցակը ավելի բացված կվատրված, որ կամ պետք է նոր խմբին տանել բերենք, կամ հակառակը պետք է չլինի։ Խմբի փոփոխություն, այսինքն որ չկրի կանոնավոր ինչպես նաև ամենակարևորը ես այնտեղ նշեցի, որ ներդրվել է մի համակարգ, որը ոչ կանոնավոր ուղևորափոխադրումները եւ կանոնավոր ուղևորափոխադրումները ֆինանսական ծախսերի առումով պետք է դառնան նույն հարթության վրա։ Ոլորտում առկա խնդիրները մեծապես լուծում է առաջարկվող օրենսդրական փաթեթը, կարծում է փաստաբան Դավիթ Հունանյանը։ Նախագծով օրենք է ներմուծում տախոգրաֆի գաղափարը, այս սարքի միջոցով վերահսկվում է վարորդի աշխատաժամանակը, այսպիսով փորձ է արվում վարորդի գերծանրաբեռնվածության արդյունքում առաջացած վթարները նվազեցնել։ Բացի այդ, նախատեսվում է նաև վարչական պատասխանատվության խստացում, ինչպես նաև վարորդների բուժզննման իրականացում։ Պետք է սկսվեն երթուղիները ավտոկայարաններից։ Հիմա օրինակ ինչպես է գործնականում, ավտոկայարանից հնարավորը չլինի երթուղու սկիզբը, չէ՞։ Ինչ որտեղ նույնիսկ դեպքա լինում, որ շենքի բակում մեքենան կանգնած է, ուղևորները մոտենում են եւ նստելով ավտոբուսը շարժվում են առաջ Հայաստանից դուրս, բայց չէ, պետքա լինի ավտոկայարանից։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք Իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։